Այն ինչ որ կատարվում է, դա ընդամենը նախընտրական զինադադարի պատկեր է։ Նախընտրական զինադադար։ Ուղղակի ժամանակավորապես, մինչև իրանց հլու հնազանդ այդ բանի մանեկենի ընտրվելը, ադրբեջանցիք սահմանափակել են, անգամ չեն դադարեցրել, սահմանափակել են հռետորաբանությունը Հայաստանի նկատմամբ։ Մի երկու հատ ժեստ են արել, բենզին են թողել, որ անցնի, չգիտեմ, հացա բանա, ինչ որ հատիկ կեղեն անցել եւ այլն, բայց այդ արդեն ցույց է տալիս, որ իրականում վիճակը շատ վատ է, որովհետեւ եթե պիտի գնացքները անցնեն ամեն անգամ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի թույլտվությամբ բարձրագույն, դա խաղաղություն չի։ Դա նշանակում է, որ ամեն ինչ դեռ շարունակում է կախված լինել բանի Ալիևի անձնական բարյացակամությունից ու լավ տրամադրությունից։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Armat Media AM կայքում։